Եվրոպան դա ֆոն դեր Լայենը չէ, իսկ Փաշինյանը Հայաստան չէ։ Եվրոպան աջակցում է Հայաստանին։ Հիմա դուք ունեք որոշակի դժգոհություններ։ Վրաստանի վերնախավը կաշառված է ռուսական հատուկ ծառայությունների Գազպրոմի Կրեմլի կողմից։ Թուրքիայի եւ Ռուսաստանի համար կա մեկ ընդհանուր ճշնամի։ Դա Եվրամիությունն է։ Այն, որ Հայաստանի իշխանությունը հիմա փորձում է խաղալ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, դա շատ մեծ եւ ողբերգական սխալ է։ Բարեկամներ, ողջունում եմ ձեզ, ես ինչպես միշտ քաղաքագետ Գեորգ Մելիքյանն եմ, ինչպես միշտ Status Quo հաղորդման հեղինակ եւ վարող Եվրամեդիա 24-ի եթերում այսօրվա իմ զրուցակիցն է Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմարյանը։ Պարոն Խզմարյան, ողջունում եմ ձեզ։ Ողջույն։ Ես ուզում եմ անցում անենք դեպի Եվրամիություն, ձեր նախընտրած թեման, կարծում եմ։ Եվ մի պարզ հարց ալ, արդյոք այն ֆոնին, որ Հայաստանը կարծեք թե խորացնում է լարվածությունը Ռուսաստանի Դաշնության հետ եւ հիմա կլինի Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի այցելությունը Հայաստան եւ ելի շատ ու շատ իրադարձություններ, օրինակ Անվտանգության խորհրդի քարտուղարը այս պահին գտնվում է Լեհաստանի մայրաքաղաքում, որտեղ մասնակցում է Ուկրաինայի վերականգնմանը նվիրված միջոցառմանը եւ ելի շատ ու շատ կարծեք դրվագներ, որոնք խոսում են Հայաստանի եվրոպականացման ուղղության մասին ավելի շատ։ Հիմա դուք ունեք որոշակի դժգոհություններ։ Երևի թե Հայաստանի քաղաքականությունը չպետք է առաջնորդվի իմ դժգոհություններով։ Մենք ստեղծման պահից գիտենք երկու բան։ Առաջինը, որ Հայաստանը չունի այլ ընտրանք, բացի եվրոինտեգրումից։ Երկրորդը այն է, որ մեզ համար արդեն 2016 թվականից ակնհայտ էր, որ գնալու է պայքար Հայաստանի համար եւ այստեղ շատ կարեւոր է, որ Հայաստանը չմնա այդ պայքարի օբյեկտ, այլ լինի սուբյեկտ։ Ինչ է սա նշանակում։ Պայքարը, որի ականատեսն ենք, թիրախն ենք, նյութն ենք մենք հիմա, ունի մարտավարական եւ ռազմավարական կտրվածքներ։ Եթե շատ կարճ, ապա մեզ պարզ էր տարիներ առաջ, որ Ռուսաստանը դուրս է գալու տարածաշրջանից եւ ինչպես միշտ, ինչպես եւ 100 տարի առաջ վճարելու է Հայաստանով իր շահերի դեմ, իր զիջումների, իր սակարկությունների, եւ ում է վճարելու Ադրբեջանին եւ Թուրքիային, կամ ես պետք է ասեի Թուրքիային եւ Ադրբեջանին։ Ոստի մեզ համար անչափ կարեւոր էր, որ Հայաստանը մնա այդ քաղաքական դաշտում սուբյեկտ եւ ինքը որոշումներ կայացնի, որպեսզի մեր կորուստները լինեն նվազագույնը։ Դա չեղավ։ 16 թվականի դասը, դառը դասը, քարորյան դաս իրականում մեզ համար չեղավ եւ սկսվեց կորուստների շրջանը։ Սկսվեց կորուստների շրջանը եւ ուշանալով եվրոինտեգրման հարցում մենք թույլ տվեցինք, որ Ռուսաստանի դատարկվող տեղերը լցվեն Ադրբեջանով եւ Թուրքիայով։ Սա մեծագույն վտանգ է հենց հիմա։ Եվ այն, ինչ մեզ կարող է մի փոքր սփոփել, այն է, որ Եվրոպան գիտակցում է դա եւ պայքարում է Հայաստանի համար։ Մենք մնում ենք օբյեկտ, բայց Եվրոպան ակնհայտորեն նախաձեռնությունը վերցրել է իր ձեռքը, մայիսի սկզբին դա պետք է որ ակնհայտ լիներ բոլորին, ուստի Եվրոպայի մնացած գործողությունները, որ մեզ մոտ այս կամ այլ կերպ են մեկնաբանում, մեղադրում են, որ Եվրոպան աջակցում է սրան, նրան, հիմա օրինակ վերնագրեր են ֆոն դեր Լայենը եկել է աջակցելու Փաշինյանին։ Եվրոպան դա ֆոն դեր Լայենը չէ, իսկ Փաշինյանը Հայաստան չէ։ Եվրոպան աջակցում է Հայաստանին։ Եվրոպան քաղեց դառը դասը փորձը Վրաստանը կորցնելով եւ տեսնելով, որ Հայաստանը գնում է Վրաստանի ճանապարհով, փորձում է կանխել դա, որովհետեւ Հայաստանի կորուստը կնշանակի ողջ տարածաշրջանի կորուստը Եվրոպայի համար։ Պարոն Խզմարյան, շատ հետաքրքիր եք ներկայացնում այդ եվրոպական, այսպես ասած, գիծը եւ ֆոն դեր Լայենի այցը
այստեղ իհարկե Վրաստանը շատ կարևոր բան նշեցի, որ Վրաստանը ինքը կորցրել է եւ մտավախություն կա, որ հələ չսկսած Հայաստանն կկորցնի եւ արդյոք այստեղ Եվրամիությունը նույն սխալները չի անելու, ինչ որ անում է արեց Վրաստանի պարագայում։ Իհարկե հասկանալի է, այնտեղ սև ու սպիտակ չի վրացիները, իրենց սխալները արեցին, դա երկու ստեկ էր, վրացիները չեն ընդունում, որ իրենք են սխալ արել, եվրոպացիները չեն ընդունում, որ իրենք են սխալ արել, սա մեկ այլ պատմություն է, որ բոլորը համարում են, ինչպես եւ Հայաստանը, որ իրենք միշտ ճիշտ են անում ամեն ինչ, հանկարծ որ մեկը սխալ չի անում, սխալը միշտ ինչ որ ուրիշ այլ մարդիկ։ Այս պարագայում Հայաստանը որպեսզի կարողանա գնալ դեպի Եվրամիություն, ինքը արդյոք չպիտի փոխի իր մի շարք մոտեցումներ, այդ թվում եւ անվտանգային հարցում, այդ թվում իր վերաբերմունքը Թուրքիային եւ Ադրբեջանին, որոնց միգուցե ինքը փորձում է, այսպես ասած, risk management անել, այսինքն հասկանալով, որ վտանգ կա, բայց ցույց տալով, որ վտանգ չկա եւ փորձել մեղմել այդ վտանգները եւ արդյունքում ինքը, ինչպես դուք եք ասում, կարող է այդպես էլ օբյեկտից սուբյեկտի չվերածվի։ Եկեք բարձ թվերով խոսենք։ Վրաստան եւ Հայաստան։ Կան տվյալներ, որ Վրաստանը 73% ազգաբնակչության ձգտում է Եվրամիություն։ Ինչու Վրաստանը, որը մեկ ոտքով արդեն Եվրամիության տեխնացու էր, փաստորեն վերջերս սառեցվեց այս կարգավիճակը, որը ունի Շենգենյան մուտքի դեռևս պահպանվող վիզաների ազատականությունը, որը ուներ 25-ից 30 միլիարդ եվրո ներդրումներ, 10 անգամ ավելի շատ քան Հայաստանը, ինչու Վրաստանը կանգ առավ եւ վերադարձավ, ուր վերադարձավ։ Իրեն զավթած, ստորացրած Ռուսաստանի փեշի տակ, ինչու։ Որովհետեւ չեմ համարում, դուք եք ասում, որ ինքնին վերադարձան։ Խնդիրը այլ է, խնդիրը անվտանգությունն է։ Անվտանգությունն է։ Եվրամիության եւ սա իմ կարծիքը չի ըստեյության, այլ հարցը այն էր, որ Եվրամիությունը եւ ես ինձ հասկանում եմ, ասում եմ կամ էս կողմ ես կամ այն կողմ, եւ եթե դու չես միանում պատժամիջոցներին, հետեւաբար դու ուրեմն հավատարիմ չես այն հանձնառություններին, որ դու առել ես, ընդունել ես։ Հայաստանի պարագայում նման դեռևս նման պահանջ չկա, Հայաստանը ոչ միայն չի միանում պատժամիջոցներին, այլև աջակցում է շրջանցել այդ պատժամիջոցները։ Քիչ տարբեր են եւ Վրաստանի եւ Հայաստանի մեկնաբանությունները եւ չեմ ուզում վիճել։ Ես պարզապես թիվ եմ հիշեցնում դες։ Պաշտոնական տվյալներով 73% վրացիներ կողմ են Վրաստանի եվրոինտեգրմանը։ 10-20 ընտանիք 1-2% միգուցե լավագույն դեպքում դեմ են դրան։ Եվ Վրաստանը տարիներ շարունակ Վրաստան ասելով Վրաստանի իշխանությունը դեմ են այդ 73 ճնշող մեծամասնություն ջախջախիչ մաս։ Այսինքն խնդիրը միայն այդ ցանկությունն է, ոչ թե հանգամանքները, որոնք խնդիրը այն է, որ այսինքն պայմանները, որոնք իրենց արժեք դնում են, դա չի։ Վրաստանի վերնախավը կաշառված է ռուսական հատուկ ծառայությունների Գազպրոմի Կրեմլի կողմից։ Հայաստանում վիճակը բացարձակապես նույնն է։ 70-ից 75% տարբեր հաշվարկներով հայաստանցիների սկզբունքորեն կողմ են եվրոպական ինտեգրման Հայաստանի։ Դա համար 49% ձայն տվեց Փաշինյանին եւ 2% մնացած, այսպես ասած, պրո-արևմտյան կուսակցությունները։ Խնդիրը այն է, որ հարցը փոխվեց։ Ընտրությունը Եվրոպա եւ Ռուսաստանի մեջ չէր ինչպես պետք է լիներ։ Ընտրությունը կրկին ոչ թե գաղափարախոսությունների աշխարհակաղակական ընտրության, այլ անձերի միջև էր եւ ընտրում էին նրան, ում ավելի քիչ էին ատում։ Ընդհանրապես։ Այդպես որ մենք տեսնում ենք նույն պատկերը։ Ճնշող մեծամասնությունը 2/3-ը, եթե ոչ 3/4-ը կողմ են եվրոինտեգրմանը, դեմ են Ռուսաստանի գաղութ մնալու, բայց հաշված ընտանիքներ, մի քանի կլաններ, օլիգարխներ տարիներ շարունակ պահում են Հայաստանը հակառակ ճամբարում եւ բերում են Հայաստանն այնտեղ։ Սա է ամբողջ խնդիրը։ Իսկ անվտանգությունը մենք լուրջ ենք խոսում այդ մասին, այսինքն Արցախի հայաթափումից հետո 20 թվականի աղետից հետո մենք դեռ քննարկում ենք Ռուսաստան, մենք դեռ ապավինում ենք Ռուսաստանի վրա որպես երբ ով ապավինել է Ռուսաստանի վրա, ახლა եկեք պաշտոնական տվյալները շարունակում են ասել դա, բայց ինչ է կատարվում իրականում։ Մենք տեսնում ենք, որ մեկը մյուսի հետևից ամենազգայուն եւ ռազմավարական ոլորտները կամ մնում են Ռուսաստանի մոտ, կամ փոխանցում են Թուրքիան եւ Ադրբեջանը եւ համացանցը դրա վերջին։ Եթե Ռուսաստանը ինքը 20 թվականի իրեն չպահեր այնպես, որ ինչպես որ իրեն պահեց։ Եթե
հապկը չպահեր իրեն ինչպես որ իրեն պահեց 22-23 եթե Ռուսաստանը չշարունակի իրեն պահել այնպես ինչպես որ պահում է լութարենք լիներ շատ աջակից հապկը արձագանքեր ինչ այսինքն Հայաստանը ըստ էության որևէ դժգոհություն Ռուսաստանից չուներ փաստորեն այո սա մասն է իսկ ի՞նչն է ձեզ զարմացնում ինձ փաստում է քաղաքի արձանագրում ենք փաստ մենք չենք զարմանում չէ որ Ռուսաստանը իրեն պահեց այդպես Ռուսաստանը պահեց իրեն այդպես որովհետև պահել է իրեն որովհետև որոշումը ընդունված էր Ռուսաստանը սակարկում էր կամ ասենք այլ կերպ վճարում էր Ադրբեջանին եւ Թուրքիային Հայաստանով ինչպես 1920 թվականին այդպես էլ 2020 թվականին բացարձակապես հիմա ինչն է խանգարելու նույն Եվրամիությանը կամ նույն Ռուսաստանին էլի շարունակել մեզնով վճարել իրենց պարտքերը այս կամ այն հիմա Եվրամիությանը շատ անհրաժեշտ է այս տարածաշրջանը որովհետեւ կա այդ միջին կորիդոր միջանց կոչվածը Ղազախստան եւ այլն որոնք Եվրամիության պատկերացման պիտի ավելի դուրս մղի Ռուսաստանի տարածաշրջանից մյուս կողմից մենք տեսնում ենք որ այս զարգացումների ընթացքում Ռուսաստանը շարունակում է ել ավելի շատ ապրանք ուղարկել Հայաստան արդեն Ադրբեջանի միջոցով Վրաստանով նորից գալիս է այստեղ որտեղ է այդ շարժը լինելու դեպի այսպես ասած մեզանով չվճարելը այդ որտեղ է փոխվելու օրեր առաջ Թուրքիան հերթական անգամ ստացավ ուղերձ առայն, որ Թուրքիան չունի եվրոպական եվրոինտեգրման հեռանկարներ։ Թուրքիան ոչ 3, ոչ այսօր, ոչ վաղը չի լինի, դա ասվում է Եվրոպական խորհրդարանի բարձր ամբիոններից։ Սա մեկ։ Ուրեմն, երբ որ Ֆիդանը մեկնում է հենց այդ օրերին Մոսկվա, եւ դրանից հետո հանկարծ Հայաստանի համացանցը հայտնվում է Ադրբեջանի կապուղիների ոլորտում, մենք տեսնում ենք մի պարզ բան։ Թուրքիայի եւ Ռուսաստանի համար կա մեկ ընդհանուր ճշնամի։ Դա Եվրամիությունն է։ Ընդ որում ոչ թե Միացյալ Նահանգները, դա պետք է տեսնել եւ ընդգծել, այլ հենց Եվրամիությունը։ Եվրամիությունը ընդգծված Ռուսաստանի դեմ է եւ Թուրքիայի դեմ է։ Եվ ահա որտեղ է մեր ընդհանուր շահը։ Եթե Հայաստանը գիտակցեր դա, մենք վաղուց կանեինք քայլեինք այն ճանապարհով, որով Հայաստանի եվրոպական կուսակցությունը իր ստեղծման պահից իր անունով նախանշում էր իր նախաձեռնած օրենքով սակայն մի փոքր մենք շատ վտանգավոր ճանապարհ չենք ուզում բռնել Ռուսաստանը լավ է Թուրքիայի հետ Թուրքիան վատ է Եվրամիության հետ բայց լավ է Միացյալ Նահանգների հետ Ռուսաստանը լավ է Ադրբեջանի հետ Ադրբեջանը փորձում է մեր վրա ճնշում բանեցնել Հայաստանը Ռուսաստանի հետ դեռ հասկանալի չէ թե ինչ ճանապարհով է գնալու Իրանը վատ է Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի հետ ընդհանուր առումով եւ մենք էլ ասում ենք չէ իսկ մենք այս ամբողջ այս թնջուկի մեջ եկեք հենց այս արանքով մտնենք դեպի Եվրամիություն ճիշտ է այնպես այո դա միակ ճանապարհն է եւ վտանգավոր են բոլոր ձեր թվարկած ուղիները իմիջիալուց Իրանը այո վատ է Միացյալ Նահանգների հետ առայժմ բայց Եվրոպայի հետ Իրանը այդքան էլ վատ չէ Համաձայնվեք, որ հենց Իրանի պատճառով Եվրամիության եւ Միացյալ Նահանգների հետ առաջացավ ներկայիս Մակրոնը չհամաձայնեց պատժամիջոցները հանել։ Պատժամիջոցները դա պատերազմ չէ եւ Իրանը շատ պատերազմի ձև է եւ պատժամիջոցները շատ են ազդում Իրանի ընդհանուր պատկերի վրա շատ լուրջ ազդում են։ Այո, դուք նոր Իրանից եք վերադարձել եւ երևի դուք տեսնում եք ինչ սոցիալական լարվածություն է տիրում Իրանում եւ որ պատերազմը եւ հաղթանակը այդ պայմանական չլուծեց այդ տնտեսական, սոցիալական եւ հոգեբանական ոչ մի խնդիր։ Հոգեբանական լուծեց խնդիրները այնտեղ կան, իհարկե հասկանալ է մի պետություն, որ արդեն 70 թվականից պատժամիջոցների տակ է որևէ պետություն լիներ, հազիվ թե դիմանար եւ ինչ որտեղ պետք է ասել իրենք բավականին պատով են դուրս գալի, այլ հարցով այնտեղ կրոնապետությունը, այլ հարցով այնտեղ շատ լուրջ հարցեր կան եւ բնականաբար մարդիկ էլ տուժում են այդ ամեն ինչից շատերը չեն ուզում այլևս լինել այդ սոցիալական տնտեսական վիճակը միշտ է եղել խնդիր Թեհրանում եւ Իրանում ընդհանուր առումով բայց հենց այս թնջուկը մեջ որտեղ կա յուրաքանչյուր պետություն Վրաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, Իրանը, Ռուսաստանը յուրաքանչյուրը իր շահը շատ հստակ պատկերացնում է շատ հստակ Իսկ Հայաստանը Որն է Հայաստանի շահը ձեզ Իմ խորին համոզմամբ Ես ուղղակի մի անգամ կուզեմ լսել այդ մենք պիտի ուժեղանանք, ոչ թե մենք պիտի լինենք Եվրամիության հետ, կամ մենք պիտի լինենք Ռուսաստանի հետ, կամ մենք պիտի լինենք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ լավ հարաբերություն ունենալ։ Լավ, ինչքան կարելի է անընդհատ խոսել հարևաններից, լավ վատ, ինչքան կարելի է։ Խոսքը հարևանների մասին չէ։ Չէ, Եվրամիությունն էլ հարևան է։ Վերցնենք Ուկրաինան։ Պատկերացնում եք Ուկրաինան ասում մենք պետք է ուժեղանանք 2022 թվականին։
Եվ ոնց էր նա ուժեղանալու, ով է թույլ տալի, ով է ժամանակ տալիս, ով է ռեսուրսներ, փող տալիս ուժեղանալու։ Ով պիտի տա, ինչ տարբերություն։ Բայց ով տվեց Ուկրաինային դիմադրելու հնարավորություն։ Ռուսաստանը Ուկրաինայի մեծագույն խնդիրը եղել է ներքին համակարգային մեծագույն խնդիրները, միջև որը արդյոք լուծվել են։ Ոչ։ Բայց Ուկրաինան 5 տարի դիմակայում է։ Լուծի այդ խնդիրները։ Իվարկյան, եկեք չխառնենք։ Ռուսաստանը իրենք էլ մտածեցին, եթե մենք լինենք Եվրամիության, այո, իհարկե, հասկանալի է։ Անվտանգային հարց եք բարձրացրել, հիմա տեղափոխվեցիք սոցիալ հոգեբան։ Բոլոր դրանք մեկը մյուսի հետ փոխկապակցված են։ Տնտեսություն, բայց ինչն առաջնայինը, անվտանգությունը, երկրի գոյությունը հնարավոր է Հայաստանի համար, այդ ձեր եկեք ուժեղանանք չկա այդ հիմա նույն 18 թվականին եթե այս պարոնները 18 թվականին երբ որ իրենք եկան իշխանության առաջին հերթին ամեն քարտեզագրում նախ անվտանգային բոլոր սպառնալիքներ երկրորդը մեր ներսի խոցելիությունների սկսած տնտեսություն վերջացած ռազմարտությունաբերություն վերջացած կոռուպցիոն բոլոր սխեմաները որոնք առնում էին իրենք սպառազինություն եւ այլը եւ շարունակեցին իրենք այդ նույն սխեմաներով գնել չգնել կամ էլ չգիտեմ ինչ գնել որի արդյունքում մենք 20 թվականին ունեցանք իշարս այլոց ես չեմ ասում դա իր հիմնական այսինքն եթե դու ոչինչ չես անում քո պետության հիմքը ուժեղացնելու ենթադրենք մենք հիմա Եվրամիությանը շատ լավ լինենք հարաբերական ոմանք պնդում են ենթադրենք Ռուսաստանը դինենք հարաբերությունների մեջ դա ինչ է տալիս Հայաստանը ես չեմ վիճում ձեր ասած չէ ես ես չեմ վիճում բայց հարց եմ բարձրացնում դուք հարց եք գլոբալ առումով ես համաձայն եմ ուղղակի ուզում ենք ավելի տարբեր կողմից նայենք միակողմանի չնայենք թույլ տվեք ես իմ անհամաձայնության մեկ կետ նշեմ ձեզ 2018 թվական դուք հիշատակեցիք ինչ էր արվել իշխանափոխությունից 3 օր անց Մայիսի առաջին իսկ օրերին, կարծեմ 3-ին թե 4-ին Կալինկա են նվագում, երգում, դա չի, ոչ։ Արվեց կարևորագույն հայտարարություն, ասվեց, որ մենք չենք փոխում մեր աշխարհակաղակական վեկտորը, սա ներքին իշխող, այո, եւ իշխանափոխություն իրականացրած կուսակցության ծրագրից հանվեց Եվրամիությունից հապկից դուրս գալու կետը։ Կներեք Եվրազեսից, ԵԱՏՄ-ից, կներեք, ԵԱՏՄ-ից։ Այսինքն հարսանիքից հետո հարսին փոխեցին։ Այն ինչի համար մենք էինք աջակցում իշխանափոխությանը, այսպես կոչված Թավշյա հեղափոխությունը, հենց դա է։ Աշխարհակաղակական սանադության փոփոխությունները, եկեք չմոռանանք, որ սանադության մասը, բայց ես ուղղակի ձեզ հիմնական trigger-ը սանադությունն է։ Բայց ես հիշեցրեցի ինչից սկսվեց 3 օր անց ընդամենը Եվ ժողովուրդը էյֆորիայի մեջ չզգաց, որ ամեն ինչ վերջացավ 3 օր անց, որովհետև եթե մենք չենք փոխում աշխարհակաղակական վեկտորը, թարգմանենք այդ գեղեցիկ պաթետիկ խոսքը։ Այսինքն մենք չենք գնում ինչի ապագաղութացմանը։ Մենք չենք ազատվում ռուսական գաղութ կարգավիճակից։ Իսկ հիմա Ռուսաստանը ինքը դուք եք ասում, որ դուրս է մղում տարածաշրջանից վակուումները ստեղծել, որոնք լցվում են Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, որոշ չափով Իրանն է ուզում, բայց Իրանը պատերազմի մեջ է։ Հիմա Հայաստանը ամեն ինչ կարծեք անում է Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելու առանց անթափու ձևով։ Ոչ, ճիշտ հակառակը։ Մի կիլոգրամ ծիրան են վաճառել Եվրոպայում։ Մի կիլոգրամ ծիրան են վաճառել, այդ ձեր խոսքերն են։ Հիմա այդ ամենն ինչ Հայաստանը շարունակում են ինչ են վաճառում։ Դա Եվրոպան է անում։ Դա Եվրոպան է անում, Եվրոպայի դեսպանները կներեք, դա կապ չունի ցուցադրական է թե չէ։ Եվրոպայի դեսպանները այստեղ ես դες մի փոքր գաղտնի բացեմ, հստակ առաջադրանք են ստացել։ Գնում ենք այն ամենը, ինչից Ռուսաստանը հրաժարվել է։ Եվ դեսպան Պերունչիկը մեկ ամիս, երկու ամիս հասկացանք, ամբողջ Եվրոպայի տնտեսությունը չի փոխվելու Հայաստանի աջակցելու համար։ Հայաստանը ընդամենը 3 միլիոն բնակչություն ունեցող պստիկ երկիր է, մի քաղաք է։ Թող Վրաստանին է գնային։ Եթե այդքան աջակցական, այդ ինչպես կարող է դու քաղաքական որոշում կայացնես, որ պետք է գնել այս ապրանքը, ոչ դա եղավ արդեն քաղաքական, ոչ թե տնտեսական։ Դա զուտ քաղաքական որոշում է, դա երկար չի տևել։ Դա ձեզ է թվում։ Իրենք 420 միլիոնի ակցիզ են իջեցրել։ Իրենք ցուցադրաբար են գնում ցույց տալու որ մի վախեցեք, մենք կառնենք այն ամենը։ Լավ, ես չեմ ուզում դա մեջ մտնել, ես հրավիրելու եմ տնտեսագետի, որտեղ տնտեսական հասկանալի որ առևտուրը պատվերով չի լինում, ես սա խոսքը Եվրոպային չի վերաբերում, ընդհանրապես չեն կարող ասել, դու պետք է գնեք այս ապրանքը, գնողը լինեն կգնա, եթե այդքան մենք ունենք այդ ապրանքի, ունենք այդ որակը, ունենք այդ արտադրողներին եւ այլն, նա կանենք։ Եթե այդ քանակը կարող են առնել հենց։ Եթե
տեղափոխությունը ձեռնտու է, մնացած բոլոր հարցերը ձեռնտու են հարկային դաշտով եւ այլով, ISO-ներով, ամեն ինչով բոլոր հարցերը լուծելի են, եթե կա քաղաքական կամք։ Դե քաղաքական կամք կա, բայց դա կտևի շատ կարճ, այսինքն չեն կարող անընդհատ պրոտեկցիոնիզմով զբաղվել, երբ որ նույն Բուլղարիայում, նույն Հունաստանում, նույն Թուրքիայից անգամ ահռելի քանակությամբ ապրանքներ չեն կարող մնալ սպասել, ինչա թե հայկական ապրանք։ Պարզապես ասեմ, ինչով է դա վերջանալու։ Դա վերջանալու է նրանով, որ ուշ թե շուտ եւ որքան շուտ այդքան լավ Հայաստանը հայտ է ներկայացնելու, դառնալու է Եվրամիության տեխնացու անդամ, հետո անդամ եւ դառնալու է ընդհանուր շուկայի մաս։ Այդքան բան ընդհանրապես է։ Եվ օգտվելու են բոլոր արտոնություններից, որ դուք հիմա թվարկել եք որպես միանգամյա ցուցադրական դա այդ դեպքում դա ուրիշ պատմություն։ Դա է լուծումը։ Հայաստանը չի դիմում Եվրամիության, հայտ չի ներկայացել, Եվրամիությունը չի ասում եկեք դարձեք Եվրամիության անդամ։ Ասում է, լավ, շատ լավ ասում է։ Այդ դեպքում ստացվում է, որ Եվրամիությունը մեր իշխանությունները չեն ուզում, ինչպես Վրաստանի իշխանությունները չեն ուզում։ Միմիայն։ Լավ, ես գիտեք իշխանության աջակից չեմ եղել, բայց իսկ ձեր կարծիքով ինչու չեն ուզում։ Մենք հենց նոր դա ասացինք։ Ինչու Իվանիշվիլին, Պապուաշվիլին թողնեն վրացիները մի կողմ, ինչու Հայաստանի իշխանությունը դա այն օրինակն է, որը բացատրում է, ինչպես կարող է Վրաստանը տարբեր։ Իվանիշվիլին եղել է Սաակաշվիլի աջակիցը։ Այո։ Որևէ մեկը Փաշինյանին ենթադրենք Փաշինյանը եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի շտաբի պետը, հետո։ Այսինքն այնպես չի, որ Իվանիշվիլին միայն ռուսական թև էր եւ եթե տենցնենք, ուրեմն սա 2003 թվականի Վարդեր հեղափոխությունը ռուսներն են արել, եթե գծով ենք sense գնում։ Եթե Իվանիշվիլին ուղիղ կապ ունի Շևարնաձեն է կազմակերպել Վարդերի հեղափոխությունը։ Շվարնաձեն էլ հենց նույն ռուսական թևից էր։ Այո, եւ նա բերեց այնուամենայնիվ հիմա Հայաստանը ինչու չի գնում այդ դեպքում։ Որովհետեւ Հայաստանի օլիգարխիկ կլանները, որոնք շարունակում են պահպանել վերահսկողությունը Հայաստանի տնտեսության վրա եւ շարունակում են վերահսկվել Ռուսաստանի կողմից, իրենց ձեռնտու է հենց այս վիճակը։ Որտեղ առևտուրն էլ է իրենց ձեռնտու, որ չի Եվրոպայում։ Իհարկե ձեռնտու է, իհարկե օլիգարխներին դա ձեռնտու է, որտեղ առաջին իսկ աուդիտը, առաջին իսկ եվրոպական ստուգումը, առաջին իսկ օրենքով իրական վերահսկողությունը սնանկացնելու է այդ պարոններին եւ որովհետեւ այնտեղ տարբեր սխեմաներ են գործում, որոնք այդքան էլ մեղմ ասած չեն համապատասխանում եվրոպական ստանդարտներին։ Իհարկե։ Այստեղ է շան գլուխը թաղված, որովհետեւ այնպես չի որ մեր արտադրողները Եվրամիության տեղը չգիտեն կամ չեն ուզի ենթադրենք Ֆրանսիայում վաճառել իրենց ապրանքը։ Թողեք այդ մարդկանց ազատ, տվեք իրենց արդար պայմաններ եւ իրենք վազելով ոչ միայն կգնան, իրենք լավագույն տեղերը կզբաղեցնեն, ինչպես միշտ, ինչպես Օսմանյան կայսրությունում, ինչպես ռուսական կայսրությունում եւ Ֆրանսիայում, հենց հիմա Ֆրանսիայի սև խավիարի արքան ով է։ Պետրոսյանը եւ Թադեոսյանը, չէ՞։ Բայց սա ինքը չի արտադրում խավիար։ Օրինակ եմ ձեզ, իրանական խավիար, բայց հայերն են վաճառում դա, չէ՞։ Եվ դա անմիջապես կվերականգնվի։ Հաշված տարիների հայերին պետք չէ սովորեցնել առևտուր անել։ Հայերին պետք է ընդհանրապես տալ ազատություն եւ արդարություն։ Այդ երկու բանը։ Համաձայն եմ, մեր մեջ դա այդպես ասած Բաբելոնի ժամանակից Ստրաբոնը եւ չգիտեմ ով էր այնտեղ հիանում են այդ հայ վաճառականների հմտություններով, որոնք հիշում եք Տիգրիսով կարասներով զիտապտուղ եւ գինի են բերում, հետո էշերի վրա վերադառնում են։ Այդ ամենը կարծեմ մեր կուր գինու պատմության մեջ է գրված, հա։ Բանի պիտակի վրա գրված է մանր տառերով, բայց դա փայլուն պատմություն է։ Դե իհարկե, մենք Հերոդոտներ կա։ Պատմություններ ունենք, բնականաբար, առևտրի հետ կապված, մինչև Չինաստան, մինչև սկանդինավյան երկրներ, Չինական մետաքսե ճանապարհը հայկական նավատորմն է, չէ՞։ Պատմում էր, որ հայկական առևտրականները Նորվեգիայով հասել են Գրենլանդիա, Գրենլանդիայից նույնիսկ մուտք են գործել դեպի այն ժամանակ դեռ միացյալ Այո, Բաքու-Բաթում առաջին նավթամուղը։ Այո, այդ ամենը շատ կարևոր բան է ասում եւ գրականության թողեք հայերին հանգիստ, ազատ եւ տվեք նրանց արդարություն, տվեք նրանց Եվրոպայի հետ առևտուր անելու ժամանակը լրանում է, ինչ ամփոփիչ խոսք կարող եք ասել։ Միևնույն է անել։ Ինչ է ակնկալում ֆոն դեր Լայենի այցելությունից։
Դա շարունակվում է պայքարը Հայաստանի Իսկ համար։ եթե մի պահ իրենք էլ սկսեցին ինչպես որ միշտ են անում, շատ այդպես բուրըն, այդպես խոսքը ասում է, շատ մի սիրիատել կա, շատ մի հատի սիրիել կա, այդպես շատ բուրըն էմոցիոնալ, այդպես շատ ընդվզում կար Վրաստանի հանդեպ հայրի մասին ընդհանրապես չեն ուզում լսել, ընդհանրապես։ Որ վրացիներ, միայն վրացիներ, ինչ խոսում է մենակ վրացիներ, հիմա իրենք վրացիների մասին չեն խոսում, իրենց այդպես սիրելին դարձել է Հայաստանը մի Ոչ, փոքր։ այդպես չէ։ Իրենք շատ լավ հասկանում են, որ առանց Վրաստանի Հայաստանը իրենց պետք չէ եւ հնարավոր չէ։ Իրենք պարզապես Հայաստանով ուզում են լուծել Վրաստանի խնդիրները։ Եվ շատ լավ հասկանում են, որ եթե Հայաստանն ու Վրաստանը լինեն այն, ինչ պետք է լինեն, դա Իրանի ժողովրդի համար էլ կլինի շատ մեծ խթան եւ իրենք ի վերջո ուզում են դուրս գալ Իրանով դեպի Միջին Արևելք եւ Հնդկաստան։ Սա շատ մեծ խնդիր է, շատ մեծ խաղ է։ Սա իրականում հյուսիս-հարավ ճանապարհն է։ Դուք նոր Իրանում եք, եթե հասել եք Ջարբահար, դուք պատկերացնում եք ինչ առևտուր է եւ ինչ ներուժ է այնտեղ։ Չինաստանի փոխարեն իրենք պատրաստում են Հնդկաստանին, դա ահռելի մեծ վիթխարի նախագիծ է, որի մասը պետք է կազմենք մենք։ Դե մենք կարծեք թե ուզենք չուզենք մասենք այդ նախագծերի։ Այո, բայց Այլ որ հարցը մեկի թե ձեր ասած որ նախագիծ կարգավիճակում օբյեկտի թե սուբյեկտի եւ որ մեկի մենք գործիք ենք թե գործոն հյուսիս-հարավը եւ արևելք-արևմուտքը այս պահին իրարամերժ են, ցավոք սրտի, խաչմերուկ այստեղ չի կարող լինել։ Եվ այն, որ Հայաստանի իշխանությունը հիմա փորձում է խաղալ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, դա շատ մեծ եւ ողբերգական սխալ է։ Այս սա է իմ եզրակացությունը։ Շատ լավ, պարոն Խազարյան, շնորհակալություն նաև ձեզ բարեկամներ, որ հետևեցիք մեր այս քննարկմանը, լավ եղեք։